Բնակցությունը ես ոչ թե իմ անունից եմ ասում, այլ ամբողջ թաղամասի անունից եմ ասում, որ այդ գերակա շահը ըստ օրենքի դա գերակա շահ չի, գերական շահույթ, ես հիմնավորել եմ իմ ամեն մի ասացին ես պատասխան եմ տալի, բոլոր բնակիչները բողոքում են գերակա շահի դեմ, չնայած տարիների ընթացքում որոշ հանգամանքներից ելնելով եղել են բնակիչներ, որոնք պայմանագրեր են կապել, թե գուզ գումարային տեսակետով, թե գուզ փոխհատուցման տեսակետով, բնակարանի փոխհատուցման տեսակետով, բայց հիմա բանը նրանումն է, որ գերակա շահը ի օգուտ բնակչին գրված է, որ գերակա շահի սեփականատիրոջը մոտենալ այսինչ այսինչ կետերով, բայց ցավոք սրտի արդեն 15 տարի է չի գործում այդ մոտեցման ձևը, իրենք մոտենում են ոնց որ իրանք են ուզում։ Ես լրիվ փաստաթղթերն ունեմ, իրանց գնահատած բոլոր գումարայինն ունեմ, իսկ ինչ վերաբերում է իմ պահանջին, սա մենակ իմ անձնական պահանջը չի, ամբողջ 33-րդ թաղամասի պահանջն է, որ գերական շահը պետք է դուրս գա։ Իսկ փոխհատուցումը մենք չենք ուզում, որ փոխհատուցում, չգիտեմ, գումարային տեսքով լինի, բազմիցս պայմանավորվել ենք գումարային տեսքով, որ պետք է վճարվի շուկայական գին պլյուս 15%-ը, ցավոք սրտի դա միշտ անտեսվելա, ասում են մենք սենց ենք որոշում, մեր որոշումը սենց հա, եթե կառավարությունը որոշի, թող կառավարությունն էլ գա պատասխան տա դրա համար, այդ արժեքների համար։ Իսկ ինչ վերաբերում է վերջի իրադարձություններից հետո, որ եկան դատարանի առաջի որոշումով ներխուժեցին, չափագրում արեցին բռնի ուժով, ուրեմն համար առաջինը պետք է իրանք մի հատ բարեհոգաբանական վնասը հատուցեն, նորեն ժամանակ կմտածենք, մենք այդ հողը իրանց կվաճառենք, թող հանգարց նենց տպավորություն չլինի, կարող է այդ մեր հողը ես արդեն ուզում եմ ոչ թե մեշոկով վաճառեմ, այլ բաժակը լցեմ ու վաճառեմ։ Հիմա մեր պահանջը, մենք գնալու ենք միջև Եվրոդատարան, ակնկալիք ունենք, որ օրենքի շրջանակներում մեր գործը կբավարարվի, քանի որ 2016 թվականին մեր փաստաբանը կարող է ամիս ամսաթիվերով ներկայացնել, մենք էլի ացիաներով մեր Հայաստանի Հանրապետության օրենսգրքի համաձայն ացիաներով գնացել մերժել են, շատ-շատ դժվարությունների առաջ են կայնը, բայց արդեն երբ որ հարցը հասել է Եվրոդատարան, մեզ բավարարել են ու մեր Հայաստանի Հանրապետությանը որպես տուգանք ընդ է արդեն չափը, եթե չեմ սխալվում, 3600 թե 900 եվրո տուգանք են արել մեր հայցը չբավարարելու համար Հայաստանի։ Պարոն Սաֆարյան, ձեզ հետ որևէ քննարկում եղել է փոխհատուցման մասով եւ ինչ եք դուք, հա, խնդրեմ։ Եթե կարելի է, ես երկու բառով ասեմ, ուրեմն 815 քառակուսի մետր սեփական հողատարածք կա, որի վրա կառուցված է 450 քառակուսի մետր բնակմակերես, որի վրա նույնպես կառուցված է 360 քառակուսի մետր, էլի մեր տարածքում անօրինակ ոչ օրինական շինություն, որի համար մենք այդ անօրինական շինության համարել ենք գույքարկ վճարում, իսկ փոխհատուցման պահով այս շուրջ 15 տարի իրանք մենակ 815 քառակուսի մետր հողն են հաշվում, այն էլ առաջներում հողը հաշվում են 1/3 չափով, ես ինչ ասում եմ, հիմնավորում եմ, եթե 300 տնտեսություն այսօր պայմանագիր են կապել, բոլորն եք հաստատեն իմ ասածը, որ միշտ եղել է, որ հողը 1/3-ով պետք է հատուցեն, նու իրանց կողմից բնակարանի տեսքով 1/3 հատուցեն։ Միշտ մեր մոտ խոսակցությունը գնացել է մեր, ես մի քիչ ավելի, եթե թույլ տաք, մի երկու րոպեով էլ, մի րոպեով էլ ավելացնեմ, որ այն ժամանակներում նույնիսկ իրանց ներկայացի չէ եկել Հովիկ Աբրամյանի տեղակալ, է հենց անմիջապես մեր բնակարանը, այս վերջերս էլ եկել նոր վարչապետ Փաշինյանի ավագ խորհրդական, հետ եկել մեր բնակարանը, որ նստել է մեր բնակարանը բանակցությունների, որ ասում են պետք է այս 3 հարգանի շենքը չհաշվենք, մենակ հող հաշվենք, ես էլ ասեմ, դու ստե նստած ես, ես էստե ապրում եմ, բա որ սրան գումար չեք տալի, ես որտե՞ղ գնամ։